Բարի երեկ, բարեկամներ, տեսադարանն է եթերում։ Հերոստատեսության արխիվը մեր պատմությունն է, մեր գործերի գանձարանն է, անցյալի վկան, մեզ համար օրինակ ու խրատ։ Ամեն անգամ այս կամ այն արխիվային նյութն ուսումնասիրելով հոգու բերկրանք եմ ապրում, որ նման ժառանգություն ենք ստացել։ Պետք է պահպանենք այդ արժեքները, գնահատենք ճիշտ ապագա կառուցելու համար։ Հերոստատեսությունը անձանց կենսակերպի, աշխարհայացքի, մշակութային արժեքների ձևավորման հիմնական կենտրոնն է, և մեծ է նրա առաքելությունը դրական արժեքներ սերմանելու ու տարածելու գործում։ Առանց մեկնաբանության շարքն է մեր եթերում։ Դիալի են թողել նրա համար, երևի որպես այս գյուղը կարենա պահի։ Որպես երևի պատվոպահակ։ Այո, որպես պատվոպահակ։ В день, когда мы вошли в Кельбаджар, ни одного мирного жителя в городе не было. К мирным жителям у нас нет никаких претензий. И задача была никого не трогать, а дать возможность спокойно уйти туда, куда они хотели. Всех тех, которые вооруженные и оказывают вооруженное сопротивление всех, мы арестовываем и направляем туда для следственных органов, для определения, кто они такие, откуда и чем они занимаются. Настроение у всех нормальное. Задача сейчас заключается в том, чтобы взять под охрану все важные объекты, для того, чтобы в полной сохранности передать народу, который придет здесь и будет жить. Մենք մեկ օրը մի գիշերը սպասեցինք պարծոնքների քաղաքի առջևը,
Մինչև կի աս ժողովուրդը դուրս գուկան, գար 2-3 ազար օքի, որ ուղատիղների պալաչկա, ինչպես դուք կսեք, գսպասեին, գար 2 ուղատիղ, որ անընտադը մի կանի ռեիսը բադրաստվեցին աս ժողովուրդը դուրս անել, և երբ բոլոր աս ժողովուրդը և բոլոր ուղատիղները տրեցին, մենք մի 6-7 ժամ հետո սկուշ սևով մտան քաղաքը, և քաղաք աս մոմենտը ամարյա դադարկ էր, այսինքն բոլոր ժողովուրդը, ովքեր չի գրծան ուղատիղ առնել Կելվաջարից, զորի մի ճամպա գա, որ կացել են դեպի Քիրովաբադի ճամպա, և մենք խիստ, շատ խիստ ռամանը ստացել ենք են վաղթը, որ խաղ ժողովուրդը անկիստ տողել, ոչ ագրեսիվ ժողովուրդը բաս տողել, և ասպես ռամանը մենք գադարվեցինք, կուզեմ ասել, կե մենք մեր բատալիոն առաջին բատալիոնն է, որ մտել է Կելվաջար, եթե ես և մեր դղակները ասպես գադարեցինք աս ռամանը, արձը չի գա խաղաղ ժողովուրդի մասին։ Հիմա ամեն քյուղեր, որ մենք կացել ենք ստուգել, գա մի ձեր գինը, մի ձեր մարդը, որ պաստորեն թողած է, մնացած ինդանիգը պախել է և աս ժողովուրդը թողած է, մի կանի հատ գկյուֆրտեն գայու են իրենց երեխաները, որ երեխաները թողել են 70-80 տարեկան գինը, և մեզի գնայի ինչպես ածված է, 2-3 օրը գլակ է, ադոնք ածը չունին և հնարավորություն չունին ածը տխել, այսինքն շատ ձեր են, չեն գրնան շատ շարժիր, և մենք երբ գուկանք իրենց 3 օր, 4 օր առաջին անգամ, որ ածը իրենց գուդանք, և ազբիսի ժողովուրդ, այսինքն ամեն քյուղին մեջ մեկ երկուկ բիձեք գտնենք, և շարունակում են ապրել, և շարունակ են ապրել իրենց դունը, մեր զինվորները դրամատությունը շատ պարձ է, բոն, զինվորները քիչ է շատ, գրագետ կամ անգրագետ ասենք, գիտենք է մոտավորապես 600 տարի չեղավք է մեր հայ պատմությունին մեջը, ասկան այգական, բաբենական հողերը ազատված էր, 600 տարի, այսինքն պատմական պատմությունն է, պատմական մոմենտն է, և բոլոր զինվորները, երբ աշխատեցան Կելվաջարի վրա, աս միտք ուներ, այսինքն գիտեին, կե աս օղը հայ հող է, և հիմա պարծոնքները գերտան, քյուղերը որ գերտան, խաչկարները գան, կելեզմանները գան, նույնիսկ Արդեզի վրա գան նշանված վանքի քյուղը, մի կանի հատ, և մենք գպնդրենք աս վանքները, մի կանի կարը գտնենք, այսինքն կանդած է, ավրված է, բայց մի կանի կարերը գան, որ գպաստենք աս տերիտորիա եղել է և պիտի լինի հայ։ Ինչպես ապրում էինք, այնպես էլ ապրում ենք։ Հայերը լավ են նայում ես, նրանց մատաղ։ Ազերբայջանցուց էլ լավ են նայում ես։ Երկու աղջիկ ունեմ, եթե ես ճանապարհը չգտնեմ, հայերը ինձ հաստատ կտանեն, կհանձնեն նրանց։ Հեշ կիմ նա օնլարին գնահը յողտուն, նա բիզիմ, պարձահմուս բաժար մույիմ։ Ոչ հայերը մեղք ունեն, ոչ մենք, մայրերը ձեզ մատաղ։ Մեր ղեկավարները ուշքի գան, և մենք ինչպես միշտ հայերի հետ ապրենք։ Ըզ գիմետնը բիզե վերիրդի, բիզե յախսախլիրդի, բիզե յազղլարի գելդի, յարդմ գյոնդերդիլար, մենք անասուն ենք պահում, հող ենք մշակում, բան որ մարդ ենք, դրա համար էլ հայերը մեզ չեն վիրավորում, հայերը մեզ լավ են պահում։ Եթե գնանք, մերոնք կարող են մեզ խփել, հայերը մեզ լավ են պահում։ Ադրբայջանը օգրաշտ է, օգրաշ միլլետ։ Մենք ձեզ այսպես չէինք պահի, դուք մեզ հրաշալի եք, առաջին օրվանից ամեն ինչ էլ տվել եք, շոր, քնելու տեղ, ուտելիք, ամեն ինչ, ամեն ինչ։
Հեռուստատեսության ֆոնդը հարստացնում են այն ֆիլմերը, որոնք ստեղծվել են հենց պատերազմի տարիներին։ Չունենալով աշխատելու ոչ լիարժեք պայմաններ, մեր ավագործընկերները ներկայացնել են տեսաֆիլմեր, աշխարհին ցույց տալով իրական պատերազմի իրական դեմքը։ Իսկ տեսաֆիլմերից շատերը ստացել են մրցանակներ ու ցուցադրվել տարբեր հեռուստալիքներով։ Անպաշտպան աշխարհամաս, հենց այդպես է վերնագրել ֆիլմը Նորեկ Գասպարյանը։ Ֆիլմը երեխաների մասին է, նրանց անպաշտպան աշխարհամասի խեղաթյուրված ու անգույն մանկության։ Աշխարհամաս, որ ինչքան էլ փորձել են հեռու պահել պատերազմից, բայց չի հաջողվել։ Տուժել են մանուկները և նրանց աչքերում սառել է պատերազմի դաժան պատկերը։ Ֆիլմը մոնտաժվել է Սանկտ-Պետերբուրգում։ Արցախի հեռուստատեսությունը այն ժամանակ չուներ համապատասխան սարքավորումներ։ Այդ իսկ պատճառով էլ 100-ից ավել տեսաժապավեն տարել հասցրել են Պետերբուրգ։ Ֆիլմում օգտագործվել են Բենիկ Ղարախանյանի, Արթուր Ներսիսյանի, Գյորգի Ղազարյանի կադրերը։ Դիտենք ֆիլմը։ Մենք որոշել ենք ձեր ուշադրությանը ներկայացնել մի ֆիլմ, որի նկարանումները սկսվել են 1988 թվականից։ Մենք կպատմենք միայն երեխաների մասին, պատերազմող երկրի մանուկների մասին։ Նրանք չգիտեին, ինչ է պատերազմը, չիմացան, թե ինչպես սկսվեց այն, բայց ապրեցին այդ պատերազմը, տեսան նրա դաժան դեմքը, և նրանք հաղթեցին։ 88-ին ծնվածը շուտով 8 տարեկան է, 88-ին 4-5 դասարանում սովորող երեխան հասցրեց հերոսանալ, հասցրեց կռվել ու նահատակվել։ Մենք նկարանել ենք այն ամենը, ինչ կարողացել ենք, ինչ հասցրել ենք, և այսօր առաջին անգամ դուք այդ ամենը կտեսնեք ամբողջական տեսքով, կտեսնեք ձեր մանուկներին, նրանց, ովքեր նահատակվեցին, ովքեր վիրավորվեցին, ովքեր կարողացան դիմանալ։ Իսկ նրանց աշխարը իսկապես որան պաշտպան է, այդ երկիրը ոչ մի տեղից պաշտպանված չէ և հնարավոր չէ պաշտպանել։
1988-ին Ստեփանակերտում ծնվեց 1243 երեխա։ Ծնվեցին ամեն ինչից անտեղյակ։ Ծնվեցին, որպեսզի ցույց տան, որ իրենք Աստծո կողմից արարվել են ազատ ու անշղթա ապրելու համար։ Եվ դա կամքն էր Աստծո։ Եվ Աստված ստեղծեց մարդը իր պատկերովը, Աստծո պատկերովը ստեղծեց նրան, արու և էգ ստեղծեց նրանց։ Եվ Աստված օրհնեց նրանց, և Աստված ասաց նրանց. «Աճեցեք և շատացեք, և լցրեք երկիրը, և տիրեցեք նրան»։ Եվ շատացան մարդիկ, գրավեցին երկիրն ու մեղանչեցին, երկիրը լցրին մեղքերով, երկիրն ավերեցին մեծ ու փոքր պատերազմները, դավաճանությունները, իշխանության հասնելու մոլուցքը, տիրելու անմարդ տենչը։ Կայենը վեր կացավ իր եղբայր Հաբելի վրա և սպանեց նրան։ Եվ աշխարը դարձավ անբուժելի, ծնվում են նորերը, ծնվում են մաքուր, անմեղ աստվածային, ու մի օր էլ հասկանում, որ իրենք էլ անմեղ չեն, որ իրենք էլ ունեն մեղքի իրենց բաժինը, և ճանապարհը չի ընդհատվում։ Մեղսագործների քարավանը շարունակում էր խորհրդավոր, իր հանելուկային, իր քարքարոտ ճանապարհը։ Մենք նույնպես ապրում ենք այդ երկրում, մենք նույնպես ակամայից դառնում ենք մեղսագործ։ Բայց այդ երկրում ծնված մանուկը, երբ բացում է աչքերը, երբ սկսում է շոշափել աշխարը, երբ սկսում է հասկանալ գույների ու ձայների իմաստը, տեսնում է եկեղեցի շինող հորը, տեսնում է քարերին կենթանություն տվող վարպետներին, տեսնում է գույներով ու բարերով Աստծո հետ խոսող մարդկանց, տեսնում է նաև նոր գյուղ ու քաղաք վերծանող այրերի։ Եվ մեծանում է որպես շինարար, ծաղկող, մատենագիր ու զինվոր։ Սակայն մեր աշխարհում հաճախ հաղթվում էր զարգացման այդ բնականոն ընթացքը։ Այդպես եղավ նաև 1988-ին։ Մանուկների աչքի առաջ մի քանի ժամում մոխիրների վերածվեց դարաղուղանջ եկեղեցու գմբեթը։ Հարևան Հանրապետության քաղաքներում մորթեցին ու բարձրահարկ շենքերի պատուհաններից փողոց կատաղած ամբոխին կեր նետեցին քայլերը հազիվ սովորած մանուկների։ Հոշոտեցին գրքեր, ավերեցին դպրոցներ, և մենք չկարողացանք փրկել մեր մանուկների աչքերը, չկարողացանք խապել նրանց, ասելով, որ այդ ամենը երազ է, վատ երազ, որ վաղն անպայման գեղեցիկ է լինելու։ Մենք չէինք կարող նրանց խապել։ Նրանք հասունացան ընդամենը մի գիշերվա ընթացքում, մի քանի ժամում։ Նրանք դարձան պատերազմի զավակներ, նրանց աչքերը լցվեցին ցավով, տխրությամբ, նաև վրեժով։ Նրանք սովորեցին գիշերը չքնել, ուտել ու չհագնել, մնալ ծարավ, սովորեցին ապրել քարանձավաբնակի նման, երազել բաց աչքերով ու սպասել իրենց հորը, որ այնտեղ էր լեռներում։ Բայց դժվար էր նայել նրանց աչքերին, հնարավոր չէր պատասխանել նրանց բոլոր հարցերին։ Ինչու են հրթերները պայթում մանկապարտեզների ու դուպրոսների բակում, ինչու տանը վտանգավոր է ապրել, ինչու չի կարելի բակում խաղալ, ինչու փոքրիկ Վարդանի, Սոնիկի, Նարինեի հայրը գնաց ու չվերադարձավ, ինչու Կարինեի հորը գիշերը տարան գերեզմանոց։ Գիմ, դա եչ զա, է ըտ թո, ժե ինի լուն, խե ծա կեն, հո ծա գատ։ Դա դեռ պատերազմի սկիզբն էր, և ոչ մեկն այդ աշխարհամասում չէր կարող գուշակել, որ ավելի դաժան օրեր են սպասվում, որ նկողները ևս լինելու են անզոր իրենց կյանքը փրկելու,
որ մահը հետապնդելու է ամենուր։ Չէ, այսպիսին է չէին 60-ականներին ու 70-ականներին ծնվածների աչքերը։ Նրանք չունեին այսքան հասուն, այսքան թախծոտ ու մեծավարի հայացք, և այսքան գեղեցիկ չէինք մենք ու այսքան խելոք։ Նրանք ոչինչ չեն մոռանում։ Հիշում են, թե ինչու 91-ին և 92-ին դպրոցներում դադարեցրին պարապմունքները, փակվեցին մանկապարտեզները, ինչու քաղաքներն ու գյուղերը մնացին խավարում, ինչու էին մի դուլ ջրի համար այնքան սպասում, և ինչու իրենց մանկական սայլակները դարձան փոքրիկ ջրգիր մեքենաներ։ Լավ են հիշում, որ Ստեփանակերտում հաշ չկար, որ շուկան ու խանութները ամբողջությամբ դատարկ էին, որ ավելի փոքրիկներին պահում էին հազիվ հասցվող մանկական սննդով, որ դատարկ էին հարազատ քաղաքի փողոցները։ Սկսվեց պատերազմը, և նրանք մեծացան միանգամից։ Մենք սկզբում զարմացանք, մենք նրանց չէինք կարողանում ճանաչել։ Նրանք 10 տարեկանում պատրաստ էին զենք վերցնելու, պատրաստ էին զենք ու զինամթերք հասցնելու դիրքերը, կանգնելու եղբոր ու հոր կողքին։ Եվ այդպես էլ եղավ։ 10-12 տարեկան տղեկները քարին տակի ճակատամարտում զինամթերք էին հասցնում դիրքերը։ Կարլենը 13 տարեկանում տանկիստ էր, և ամենահետաքրքիր տեսաֆիլմը համարում էր Մարտակերտի շրջանում տեղի ունեցող մարտերը։ Դավիթը 15 տարեկանում կանգնեց Օմար կոչվող հազիվ հաղթահարած բարձունքի վրա, բայց 1992-ին, երբ ալազանների փոխարեն Ստեփանակերտում սկսեցին պայթել Գրադ կայանքի արթիրները, երբ պատերազմը ստացավ իր իսկական պատկերն ու ձևը, մեր երկրում ծնունդ քիչ եղավ։ Ընդամենը 1359 մանուկ ծնվեց մեր հանրապետությունում, ծնվեցին տներում, նկուղներում, իսկ ծննդատանը ծնվածները այնտեղ մնում էին 1-2 օր։ Հրթիռներն ու արկերը ավերեցին ծննդատունը, և ամենասարսափելին, հրթիռները պայթեցին այս չպաշտպանված աշխարհամասում, և օրը ցերեկով Ստեփանակերտում մեր աչքի առաջ հարազատ տան բակում զոհվեցին երեխաներ, 23 մանուկ, գեղեցիկ, կապուտաչ ու սևաչ, սևահեր ու գանգրահեր, 1-2 տարեկան, մյուսը 5, մեկ ուրիշը 10։ Ստեփանակերտի հայացքում մռռվեցին դագաղներ, և քաղաքը խեղճացավ։ Կարծես շշնջում էր ներման բարեր, կարծես մեղք էր գործը, ամենամեծ մեղքը։ Դժվար էր նայել մանուկների աչքերին։ Մենք տեսնում էինք, թե ինչպես էր ավերվում նրանց չպաշտպանված, նրանց արյունոտ աշխարհամասը։ Տեսնում էինք ու չէինք կարողանում այն փրկել կործանումից։ Մայրաքաղաքի փողոցները լցվեցին հազարամյա օջախներից վռնդված մարդկանցով, և ամենուր մանուկներ էին, մեքենաների թափքում, կցասայլակներում, ձիերի ու ջորինների վրա, շուկաների ու խանութների առաջ, փողոցներում, ոտաբոբիկ, պատրոտված շորերով, անքուն, վախեցած ու գունատ։ Ինչ է պատերազմը։ Պատերազմը նաև, որ մարդիկ իրար կոտորում են։ Պատերազմը մարդու սրտում առաջացնում է վիշտ։ Փակվում են դպրոցները, ավերվում են մանկապարտեզները, կռևներ անում, լող արուներ անում, մռնում մարդիկը քյամ ու պատվալը, ավտոմատով կռվում են մարդուց, սպանում են, ամեն ինչ անում են։ Չարաճճի Արմենը, որն այնքան լավ էր արտասանում, այնքան ճկուն լեզու ուներ, սկսեց կակասալ,
պարզի վարտասանել իրանուն ազգանունը։ Գեղեցկու Հիանուշիկը, որը գերազանց գնահատականներով էր փոխադրվել 4-րդ դասարան, հիմա հասիվ է յուրացնում ուսումնական ծրագիրը։ Տասնամյա Վարդանը մի փոքրիկ ձայնից անգամ գունատվում է, կորցնում խոսելու կարողությունը, ուշաթափվում։ Աստղիկը, Արմենը, Մանուշը, այդ երեխաներն այդպես էլ կարգին չհասունացան, այդպես էլ չհավատացին, որ քաղաքում ռումբեր չեն պայթի։ Ծնողները նրանց հազիվ հանեցին նկուղներից ու տարան տուն։ Շահումյանի շրջանի Վերինշեն գյուղի դպրոցի առաջին դասարանի աշակերտուհի Սոնիկը հիմա սովորում է Ակնաբերդ գյուղի դպրոցում և իր ընկերուհիներից ոչ մեկին չի հիշում։ Մոռացել է նրանց անուններն ու դիմագծերը, հիշում է միայն բակի փարթամ խնձորենին ու կարոտում, կարոտում, կարոտից հեկեկում գլուխը մոր ձնկներին դրած։ Ինչ են անելու նրանք վաղը, ինչպես են ապրելու։ Գիտես, Սոնիկ, ես հանկարծ քեզ պատկերացրի պարելիս, խնձորենու տակ, քո ընկերների հետ, որոնց հետ սովորել ես ընդամենը մեկ տարի։ Դու կպարես, և քոհակին կլինի ճերմակ-ճերմակ շոր, և դու նման կլինես կարապի։ Հայաստան ասելիս շրթում քշճակում է, Հայաստան ասելիս հասակ ծախում է, չգիտեմ ինչու այդպես, Հայաստան ասելիս աչքերս լցվում են, Հայաստան ասելիս թևերս բացվում են, չգիտեմ ինչու այդպես, Հայաստան ասելիս աշխարհիմ տունն է, Հայաստան ասելիս էր մահանում շումար, կմնամ, կլինեմ այսպես։ 1994 թվականի մայիսի 12-ին հաստատվեց զինադադար։ Մայիսի 12-ից դադարեցվեցին ռազմական գործողությունները, լռեցին հրանոթներն ու գրատկայանքները, բայց չդադարեցին պայթել թշնամու ականները։ Պայթեցին 92-ին և 93-ին մեր հանրապետության քաղաքներում ու գյուղերում ընկած ու չպայթած գնդիկավոր ռումբերը։ Զինադադարի սկզբում ընդամենը 1-2 ամսում այդ արկերի ու ռումբերի պայթունից զոհվեց 50 մարդ, մեծամասամբ երեխաններ։ Պայթեց դիմացի այգում գտած այնքան փոքրի գնդակի նմանվող գնդիկավոր ռումբը և արյունոտվեց կեսօրը։ 8 երեխայի մահամերց հասցրին հանրապետական հիվանդանոց։ Գնդիկավոր ռումբը երեխաները գտան անտառում և բժիշկներին հաջողվեց փրկել մի երեխայի կյանք, մյուս երկուսը։ 95 թվականին շոգ ամռան երեկոն չկարողացավ զսպել ոռնոցը, պայթյունը խղեց 4 մանկան կյանք, ամենածանրը փոքրիկ Արմենի վիճակն էր, տասնամյա տղեկը կորցրել էր ձեռքը, ոտքը, աջ ձեռքի մատները և աչքը, մյուսը զրկվել էր 2 ձեռքից, երրորդն ամբողջությամբ կուրացել էր։ Դեռ ինչքան ռումբեր ու ականներ են պայթելու դաշտերում, այգիներում, անտառներում ու բակերում, քանի կյանք է խղվելու, քանի պատ է ճակ տալու։ Երեխաներ, ինչ եք ամենաշատը ցանկանում։ Խաղաղություն։ Լինի երեխաների մոտ երջանկություն եւ խաղաղություն։ Խաղաղություն, երջանկություն։ Խաղաղություն լինի։ Գրել չլինի, խաղաղություն լինի։ Ուզում եմ, որ գրել չլինի։ Խաղաղություն լինի։ Մենք ի վիճակի կլինենք կատարել Աստծո պատվիրանը, աճեցեք ու բազմացեք։ Մեր երեխաները կաճեն այնպես, ինչպես ցանկանում է Աստված, թե կրկին կընդհատվի նրանց զարգացման բնականոն ընթացքը։ Նրանք կդադարեն ծնվել իբրև ծաղկող, մեկնող,
կառուցող, վերծանող, կկործնեն հազարամյակների միջով եկած ու իրենց հասած հանճարի գենը։ Ոչ, հազար անգամ ոչ։ Պատերազմները կտանջեն, կչարչարեն նրանց, բայց չեն կարող դարձնել միայն ու միայն զինվոր։ Նրանց հիշողության մեջ հավերժ կբաբախեն ավերվող եկեղեցիների զանգերը, օջախները լքող մանուկների անօգնական ճիչը, հազիվ շարժվող երեխաների հենակների ծանր թփթփոցը, շինարարի մուրճի մեղեդին։ Կբաբախեն ու պատանի զինվորը պատերազմից ազատ օրերին ու ամիսներին բանաստեղծություն կգրի, շունչ կտա կտավին, կնորոքի մի քանի օր առաջ ավերված տան պատը, և շոշափելի կդարձնի մեր պատմությունը, որի մի ծայրն այստեղ է, մյուսը դարերի, հազարամյակների ետևում, մատյանների, տաճարների, խաչքարների խորքում։ Եվ նրանք են վաղը լինելու այս երկրի տերը, տառապանքի ու բերկրանքի, չարչարանքի ու ժամանակի տերը, և մեծանալու է նրանց աշխարամասը։ Նարությունը 9 թվականին վերաբացվեց Գանձասարի Սուրբ Հովանես Մկրտիչ եկեղեցին։ Սուրբ պատարակը մատուցեց ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն Առաջինի օրհնությամբ հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ նշանակված Պարքև եպիսկոպոս Մարտիրոսյանը։ Պատարակի ավարտից հետո Պարքև Սրբազանը նշեց, որ իր համար մեծ պատիվ է պատմական Գանձասարում 60 տարվա դադարից հետո պատարակ մատուցել։ Այնտեղ էին նաև արտասահմանցի լրագրողներ։ Նրանցից մեկն ասաց. Միայն մեծ ազգը կարող է իր մեջ ուժ գտնել եւ այսպիսի ծանր պայմաններում եկեղեցի վերականգնել։ Հաղորդումը վերնագրվել է վերածնունդը Շնորհավոր Գանձասար։ Այն պահպանվել է եւ այսօր ուզում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը։ Դիտեք։ Հենց այդ օրը վերաբացվեց Գանձասարի Սուրբ Հովանես Մկրտիչ եկեղեցին։ Ավելի քան 60 տարվա ընդմիջումից հետո Գանձասարուն նորից ողանջեցին զանգերը եւ հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ Պարքև եպիսկոպոս Մարտիրոսյանը մատուցեց Սուրբ Պատարակ։ Մարզի տարբեր բնակավայրերից մարդիկ եկել էին մասնակցելու այդ բաղձալի արարողությանը, որը պատարակ չէր սոսկ, այլև մեր լինելիության, հարատևության խորհրդանիշ, մեր արդար պայքարը շարունակելու հավաստում։ Կատարումը մեր Գանձասարում դա կարելի է համարել հայ ազգի վերածնունդ նորից եւ դրանով մենք կպաշտպանենք մեր ազգային կուլտուրան, ազգային սովորությունները, որով եւ կմնանք հավերժ։ Պատարակ շատ մեծ ազդեցություն թվաց ինձ վրա։ Իսկ ահա թե ինչ ասաց արարողությանը ներկա մի արտասահմանցի լրագրող, որը նույնպես նկարահանումներ էր կատարում։ Ну, конечно, я представляю, что это праздник действительно для армянского народа, для ну это, скорее всего, даже не просто праздник, наверное, а очень символично, что в дни блокады, в дни тяжёлой осады, значит, народ находит в себе силы не только сохранять свою историю, но и, в общем, продолжать ну, так сказать, возрождать церкви, храмы. Я считаю, что это праздник должен быть не просто для всего народа, а вообще для... То есть это не только духовный праздник? Да, безусловно, безусловно. Я считаю, что это только великий народ может найти в себе силы в такое тяжелое время, в таком тяжелом положении возродить храм.
Ժամանակ նապացուցեց այս խոսքերի ճշմարտացիությունը։ Պատարակի ավարտից հետո մեր հեռուստատեսությանը տված հարցազրույցում Պարքև Սրբազանն ասաց. Միջումից հետո Գանձասարի վանքը բացեց իր դռները, ողանջեց զանգը և այստեղ այս Սուրբ Կամաների ներքո տեղի ունեցավ պատարակ։ Եվ այդ ամենը կատարելու բախտը ձեզ վիճակվեց։ Այո, ինձ բախտ վիճակվեց և ես շատ ուրախ եմ դրա համար և մեծ պատիվ ստացա Աստծո առջև և ձեր առջև Անդրանիկ պատարակը մատուցելու մեր պատմական այս Սրբազան Գանձասարի վանքում 60 տարվա դադարից հետո։ Ես ուղղակի հուսով եմ, որ մեր այս Սրբազան աղոթքները, պատարակները, որ արդեն անընդհատ պետք է տեղ ունենան մեր Գանձասարի վանքում, մեր զանգը պետք է հնչի, ինձ թվում է սա մի նոր մեծ հույս պետք է ներշնչի մեր Արցախի հայության սրտերում, որտեղ այս նեղ պահին Աստված ինքը լույսն է բերում Արցախ աշխարհ, իսկ դա շատ մեծ բան է նշանում։ Այնպես որ ապրենք հուսով և մեծ-մեծ հավատքով։ Ուրեմն Գանձասարը բացեց իր դռները, իսկ Արցախյան մյուս եկեղեցիները, վանքերը։ Մյուսն էլ ինձ թվում է մոտակա ժամանակում հերթով սկսեն բացվել, և Ամարած, և Խնածախ, և Հադրութում, և Մարդակերտում։ Դե ինչ Աստված մեզ պահապան և օգնական։ Ամեն։ Մեր հաղորդումը եզրափակենք Իշխան Փարավոնիչի հումորով։ Կարծում եմ, մի փոքր կլիցքաթափվեք։ Ինչպես ասում են, այդ ժամանակ ստեղծված Ստեփ շոուն դարձել են նաև մեր ժամանակների սպասված շոուն։ Վայ, կտրատված ջանս, վայ, ուվ, պուվ, անդերան իմ ստիշենքը, հա, Պարև, Իշխան Փարավոնիչ. Պարև, պրագուրկա ենքինա, գխավ շորտակ. Բա, Իշխան Փարավոնիչ, իմ պահև, Konkurs pay, konkurs. Vay, astu. Zehirma, sa şen katap permaya. Ha, izdə. Քեցինք գուլաց, պարև հարևան։ Այսքանը բարեկամներ, տեսադարաններ եթերում, գնահատեք ժամանակը և կառուցեք ապագան, ճիշտ ու գեղեցիկ, կհանդիպենք։